Մատթեոս Հավետարանը 22-րդ գլխի մեջ, երբ որ մենք գրտում ենք, Տեր Հիսուս Քրիստոսը 20-ին համարում ինչ էր ասում. Մոլորված եք, որ չգիտեք գրքերը և ոչ էլ ասոյ զորություն։ Եկուց մեծ մոլորություններ պիտի կան։ Այսօր այդ մոլորություններ չկան հետցերը։ Կան դժվարություններ, քչից շատից, մեկի կյանքում մի քիչ ավել, մեկինը մի քիչ պակաս, բայց Աստծո խոսքն ասում է, որ մեծ մոլորություն պիտի կա և մեծ դժվարություններ։ Իսկ համար մենք ինչով պիտի կարողանանք դեմ տնել։ Հայտնության գիրքը ինձ և քեզ սովորեցնում հետևյալը. Եթե իմ խոսքս պահեցիր, ես էլ քեզ կպահեմ։ Խոսք պահել ինչ է նշանակում, Աստվածաշունչ Մատթեանից 5:20 ունենալով մտքիդ մեջ ոչ սիրելն էր ապրել այդ խոսքի մեջ։ Եվ ուղղակի կուզեմ հետևյալին անդրադառնանք, շատ պարզ միտք, ինչ է պետք վերստին ծնվելու համար և ով է ձգտում այդ վիճակին։ Մենք կարող ենք համարներ ներկայացնել, ուղղակի հակիշտ պարզ մեկ միտք եմ ասում, քույրս եղբայրս, այն անձնավորությունը, որ հավատում է, կա հավիտենական կյանք, եւ այդ կյանքը պահված է Քրիստոսի մեջ, ինքը պիտի ցկտի սրան։ Հիշում եք, երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ, առաջի Հովանու 5:9 համար մեջ գրված է, եթե մարդոս վկայություն ընդունում եք, ավելի մեծ Աստծոյ վկայություն։ Այսօր մենք շատ բաներ անում ենք մարդոց վկայությունը լսելով։ Այդ օրինակը բազում անգամ տվել եմ, երկրաշարժից հետո շատ հայեր տեղափոխվեցին կեսը Ռուսաստան, կեսը Եվրոպա, կեսը Ամերիկա, ինչից ելնելով։ Եթե մարդկանց ասենք, գիտեք, Եվրոպան պիղծ երկիր է, մարդասպանություն, սով, համաճարակ, որից է մեկը կգնար, իհարկե չէր գնա։ Ինչի համար գնացին, որովհետև մարդկանց վկայություն ընդունեցին։ Բայց այստեղ Աստծո խոսքն ասում է ավելի մեծ Աստծո վկայություն, եւ ո՞րն է այդ վկայությունը։ Շարունակության մեջ գրված է, որ կյանքը որդու մեջ է։ Եվ այն մարդը, որը ձգտում է կյանքի, անպայման կաշխատի այդ կյանքը ունենալ իրեն մեջ։ Հիշեք հետևյալը, Սուրբ Գրքի մեջ ուզում եմ հիշատակել հետևյալ միտքը։ Հիշում եք, Մարկոս Հավետարան 10-րդ գլխի մեջ 46-ից մինչև 52-րդ համարը կարդա, կուր Բարտիղեմոսի մասին է խոսքը։ Երբ որ իմացավ Հիսուս անցնում էր, սկսեց աղաղակել, գրված է, որ աշակերտները սաստեցնում էին Բարտիղեմոսին, բայց իրեն համար սա նշանակություն չուներ, նա ինքը սկսեց էլ ավելի աղաղակել։ Եվ այս մտքի վրա ուզում եմ կանգ առնել, եւ կուզեի, որպեսզի ես եւ դու լուրջ ուշադրություն դարձնենք այստեղ այս վիճակին։ Գրված է հետեւյալը, երբ որ Հիսուսը կանչեց, այս միտն եմ ուզում անդրադառնալ, 49 համարից եմ կարդում, և Հիսուսը կանգնեց և ասաց, նրան կանչեմ, կույրին կանչեցին և ասացին նրան, քաչ եղիր, վեր կաց, քեզ կանչում է, նա էլ իր համտերսները դեն գցեց, վեր կացավ, Հիսուսի մոտ եկավ։ Հիմի շատերը մտածում են, լավ, այստեղ ինչ արտարոս բան է գրված, համտերսները դեն գցեց, քուրը չան, իղբանը չան, հաշմանդամը, անտամալույծը, սնվում էր այդ հագուստի միջոցով։ Այդ հագուստը ամեն մեկ անձնավորություն իրավունք չուներ ունենալու։ Այդ հագուստը տրվում էր կամ սինագոգի կողմից, որպես իրավցնե, հաշվանդամ, կամ Հռոմի կայսրության այդ իշխանավորների կողմից։ Եվ հետաքրքիր է, ուշադրություն դարձեք այստեղ Նիկոդեմոսին։ Ինքը հանդերսները հետ գցեց, ինքը չմտածեց, կբուժվի կամ չի բուժվի, հանդերսները որտեղից վերցնի, ինքը հավատաց, ընդունեց այդ խոսքը։ Եվ այսօր Աստծո նպատակը սա է, որ ես եւ դու երեխայպես հավատանք, որ կյանքը որդու մեջ է, հավատանք, որ կա հավիտենական կյանք։ Զաքեոս իմացել էր Հիսուսի մասին, եւ շատ անգամ եղբայրները ներկայացնում են, որ Զաքեոսը բարձրացավ ժանդաթզենին, հետաքրքիր է, որ Հիսուսը ներս մտավ իրեն տուն, ինչ ասեց։ Ում որ վատն եմ արեք հարապատիկ կաթուսանեմ, իմ ունես վասկի, կեսն էլ կբաժանեմ աղքատներին։ Ուղղակի մաթեմատիկական հաշվարկ, առաջին ասեց, իմ ունեցածի կեսը տալիս եմ աղքատներին, ենթադրենք ուներ $10,000, 5,000-ը տվեց, ենտեղ մնաց տակ իշխան 5,000, ում որ վատն եմ արեք հարապատիկ կհատուսանեմ։ Ինչ եք մտածում, հալալ քրտինքով էր ամեն աշխատը։ Փաստորեն ինքը պաքսով տվեց։ Ինչու համար ես ամեն ինչի զրկված, Պողոսն ասում էր, ինչ բան, որ ինձ օգուտ էր, վնաս սեպեցի Քրիստոսին շահելու համար։ Հիմա որ ասում են Քրիստոսին շահել, բու նպատակը ո՞րն է։
հավիտենական կյանք։ Այսօր ամեն մեկ անձնություն պիտի գիտակցի և կա այս մտքին, որ կյանքը Քրիստոսի մեջ է։ Նիկոդեմոսին եղբայր հիշատակեց, գրված է, եթե մեկը չրից և հոգու չծնվի, ջուրը Աստծո խոսքն է։ Այսօր ամենամեծ պրոբլեմ հետևյալն է, Տերն ասում էր, իմ ժողովրդակիցություն չունենալու պատճառով խոտորվեցա։ Եղբայրներ քույրեր, ուղղակի խնդրանքս է, մենք լուրջ ուշադրություն պիտի դարձնենք, կարծում եմ հայտնության մեջ այս համարը, և հիշեք հետևյալը կկա այդ ժամանակահատվածը, շատերը կկան Քրիստոսի անունով, և շատերին կմոլորեցնեն։ Ինչով պիտի մոլորեցնեն։ Ուղղակի ուզում եմ մի հատ դրվագ հիշեցնել Սուրբ Գրքից, երբ որ Հիսուսին խաչում էին։ Հիսուսը խաչի վրա աղոթում էր, հայր ներիր անկյունության կենան։ Որը ցա մեկը հավատաց, որ ինքը ասել որդ է։ Բայց երբ որ գրված է երկարաշարժ եղավ, արևը խավարեց, հարապետն ասաց իրավցնե ասել որդ է։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, այսօր հակառակորդի ամենամեծ զենքերից մեկը սա է։ Ով չի մոլորվում։ Հայտնության երկրորդ գլխի մեջ, երբ որ մենք կարդում ենք, Եփեսոս եկեղեցու վրա գրված է հետևյալ, նայեք ինչ ասում Տիրոջ խոսքը։ Փորձեցիր նրանց, որ առաքյալ են ձևանում։ Առաքյալ ինչ ձևի մարդիկ էին։ Ինչ եք մտածում, որակավորումը ո՞ն էր առաքյալները։ Զորություններ, հրաշներ, մեռած մարդու համար աղոթ են պիտի բժիշկվեր, թե՞ չէ։ Խոսք ունեն, բայց այստեղ գրված է մեկ բան. Փորձեցիր նրանց։ Կարծում եմ դողերը։ Եվ փորձեցին նրանց, որ առաքյալ են ձևանում և չեն գտար, որ սուտ են։ Ինչով գտան։ Աստծո խոսքով։ Այսօր ամենամեծ առաջնային խնդիրը սա է, որ մենք կարողանանք զանազանել։ Եվ ուշադրություն դարձեք, երբ որ մենք կարդում ենք Դավթի սաղմոսների 117-րդ սաղմոսը, ամբողջը խոսում է Աստծո խոսքի վրա։ Կարդամ այդ տողերը, նայեք ինչ է ասում Դավիթը մեզ ամեն մեկից, 117-րդ սաղմոսը ամբողջական Աստծո խոսքի վրա է։ 81-82-րդ համար, իմ անձը մաշվեցավ քո փրկությունը սպասելով, բայց ես քո խոսքին հուսացա։ Իմ աչքերը մաշվեցան քո խոսքին ցանկալով, ես ասում եմ, երբ կմխի տարես։ 97 համար, որքան եմ սիրում քո օրենքը, ամեն օր նա իմ մտածմունքն է։ Հիմի հարց հետևյալն է, ինչու համար էր սիրում Աստծո խոսքը, որն էր բուն նպատակը։ Ինչու համար Զաքյոս այդ ամենը զոհեց, որն էր նպատակը։ Այսօր լինում է պարակա, որ մարդիկ ասում են, ես Քրիստոսի համար, ես եմ արե, են եմ արե, եղբայրս, քույրս, մենք անում ենք ընտանը մեկ բանի համար, մեր փրկության, թողերը օգնական։ Այսօր Աստված մեզ չի կանչել մեզ համար, ամենամեծ ծրագիրը սա է։ Մարկոս 3-րդ գլուխ 13-14 համար, եթե կարդանք, այնտեղ նայեք ծրագիրը մարդու վրա որն է։ Վերելավ Սար իր մոտ կանչեց, որոնց որ ինքը կամեցավ, և նրա մոտ գնացին։ 12 հոգի կարկեց, որ իր հետ լինեն և որ ուղարկե քարոզելու։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, այն որ մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ, երկու համար եմ ուզում մեջ բերում անել, թե զնու վրա է։ Առաջինը Մարկոս 11-12-ի մեջ գրված, երբ որ Բեթանիայից դուրս եկավ, հերվանց թզնին տեսավ, մոտեցավ, ոչինչ չկար վրան, պտուղ չգտավ, լոկ միայն տերևները։ Այսօր շատ քրիստոնյաներ հենց այդ փարիսեական հավատքում են, արտաքինը, բայց մեջը պտուղ չկա։ Իսկ Լուկաս ավետարան, երբ որ մենք կարդում ենք, 13-րդ գլուխ, այստեղ խոսում է այկեպանի ուղված խոսքը, որ այկուտ էր ասեց, ահա 3 տարի, որ գալիս եմ պտուղ որոնու այդ թզնու վրա և չեմ գտնում, կտրիր դրան։ Ինչու՞ թե երկիրն է խապանել։ Նա էլ պատասխանեց ասաց, Տեր, այս տարի էլ թող դրան, մինչև որ դրա 4 կողմովը փորեմ, աղբած եմ, թերևս պտուղ բեր, ապա թե ոչ, եկող տարի կտրիր դրան։ Այստեղ միտքը մեկ ուրիշ է։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, Հովանու 15-ում գրված է հետևյալ միտքը, ինչ ասում Տեր Հիսուս Քրիստոս ինձ և քեզ։ Առաջի համարը ձեմ կարդում, ես եմ ճշմարիտ որդը և իմ հայրը մշակը։ Ամեն ճյուղ, որ ինձանում է և պտուղ չէ բերում, նա կտրում է նրան, և ամեն պտուղ բերողի մաքրում է, որ էլ ավելի պտուղ բերա։ Այսօր խնդրանքս հետևյալն է, ինձ և քեզ,
որ ես եւ դու կարողանանք իրոք պատխապել լինենք։ Աստված ինձ եւ քեզ չի կանչա, որ կանք ժողովների աղոթենք, թողենք գնանք։ Աստված ինձ եւ քեզ կանչել է, որպեսզի ես եւ դու պատխապել լինենք։ Գրված է՝ դուք եք աշխարհի աղը, դուք եք աշխարհի լույսը։ Այսօր ես եւ դու պիտի համտանք աշխարհին, ես եւ դու պիտի լինենք լույս, մարդիկ այդ լույսը տեսնելով պիտի կան Քրիստոսին։ Իմի հարցը հետևյալն է, բազում անգամ ասում եմ տարեվերջում, մենք քանու հոգու համար դարձանք միջոց Քրիստոսին գալու, եղբայրներ, քույրեր, այս համար խնդրանքսը հետևյալն է, որ ես եւ դու Աստծո խոսքի հետ կապենք։ Այսօր մեզ պետք է, որ մեր մեջ սա դառնա իրականություն, կյանք։ Շատ անգամ, երբ որ խոսում եմ, վերստին ծնունդ մարդիկ հասկանում են, լեզուներ խոսել եւ ջրի մկրտությունը, սա վերստին ծնունդը չէ։ Գրվածը Նիկոդեմոսին ասեց, եթե մեկը ջրից եւ հոգու չծնվի, քուրեր ջան, եղբայրներ ջան, ջուր Աստծո խոսքն է, հոգին աստվածային բնությունն է, կյանքը։ Լուկաս ավետարանի մեջ հիշում եք, առաքյալներն ասեցին, Տեր, կուզես երկինքից կրակի չծնենք, սատկացնենք, ինչպես եղյալներ արա։ Ինչ ասեց, ինչ հոգու Տեր եք դուք։ Ուղղակի խնդրանքս է, այսօր մենք լուրջ ուշադրություն պիտի դարձնենք։ Եվ մեկ միտք եմ ուզում ասել եւ վերջացնեմ։ Հովանու ավետարան 15-րդ գլխի մեջ գրված է հետեւյալ համարը։ 20 համարի վերջին ամասում Տերն ասում է, եթե իմ խոսքը պահեցին, ձերն էլ պիտի պահեմ։ Հետաքրքիր, ինչի խոսքը չեմ պահում, որն է պատճառը։ Երկու համար եմ մեջ բերում անում, առաջինը գրված է Սուրբ գրքի մեջ, երրորդ թագավորած գրքում, որտեղ որ ամենակալ Աստված ուզում է մեզ բերել հենց այս վիճակին։ Եղյան գրված է, որ որբևայրի կնոջ զավակին հարություն տվեց։ Կնոջ խոսքը ուշադրություն դարձեք։ Երրորդ թագավորած 17:27 համարի մեջ Եվքին ասաց Եղյանին. «Ահա հիմա գիտեմ, որ դու Աստծո մարդ ես, և բերանդ միջի Աստծո խոսքը ճշմարիտ է»։ Հետաքրքիր, Աստծո խոսքը հնարավոր է սուտ լինել։ Երկրորդը Պողոս Առաքյալի խոսքը ուղված Տիմոթեոսին. Նայեք ինչ ուղերձ է տալիս Պողոս Առաքյալը Տիմոթեոսին. «Եվ սա ուղված է մեզ, որից է մեկին չէ»։ Երկրորդ Տիմոթեոս 2-րդ գլուխ 15 համար. «Ջան կարը, որ քո անձը ընտիր կակնեցնես Աստծո առաջին իբրև միշակ առանց ամոթի, որ ճշմարտության խոսքը ուղիղ մատակարարես»։ Մեկտեղն ասում է, տեսնում են, որ Աստծո խոսքը քո բերանում ճշմարիտ է, այստեղ է ուղիղ մատակարարես։ Քուրը ջան, եղբայրներ ջան, ամենա լավագույն կերակուրը, եթե վերցնենք հայերի մեջ, ընդդատրենք խորովածը կամ տոլման կամ հերիսան, որը մարդիկ սիրում են և համարվում է լավագույնը, ուշադրություն դարձրեք, եթե վատ սպասքով մատուցես, ընդդատրենք աղբի դույլով բերես, աղբի ամանով, որից է մեկը կուտի, խորովածը վատն է։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, այսօր մեր խոսքը ինչի չի ընդունվում, որովհետև վերստին ծնված չենք։ Այսինքն աստվածային կյանքը մեր մեջ չէ։ Հիսուս շատ պարզ ասում է, եթե իմ խոսքը ընդունեցին, ձերն էլ պիտի ընդունեն։ Գրված է, պիտի ընդունեն, կարդամ այդ տողերը։ Եթե իմ խոսքը պահեցին, ձերն էլ կպահեն, բայց ինչի իմ խոսքը չեմ պահում, որտեղ այդ կյանքը չեմ ապրում։ Այդ այսօր ամենացավոտ կողմը հետևյալն է, որ մենք մեկ ուրիշ վիճակով ենք ներկայանում տիրոջ առաջը։ Մարդկանց ցույց ենք տալիս, վերստին ծնված ենք, եկեղեցի ենք հաճախում, փարիսեացական հավատքը կա, արտաքինը, բայց Աստծո խոսքի մեջ գրված է, որ ուղում էր փարիսեցիներին, դուրսը մաքուր է, բայց ներսը կեղտոտ է։ Վերստին ծնունդի նպատակը մեկն է, ներսը մաքրվելը, իսկ սա կարող է միայն մաքրել Աստծո խոսքը։ Խնդրանքս է, կապ Աստծո խոսքի հետ։ Թող Ձեր օգնական լինի և ամեն մեկիս ողորմություն անե։